Դավիթին տեղափոխել են երևի 11-ի կողմերն էր, Մարտիրոսյան Լուսինեն էր այնտեղ, տեղափոխել են պալատ։ Դեռևս բժիշկներից որևէ եզրակացություն, պատասխան չենք ստացել, այսինքն կոնկրետ իրավիճակի մասով ավելի մանրամասը տեղեկություն չունեմ, բայց Լուսինեի գնահատմամբ այսօր դեռ ես չեմ տեսել, որտեւ հետազոտություններ էին անում, բժիշկներն ասեցին՝ այդքան մի գնացեք, եկեք, մեզ չխանգարեք, դե գիտեք, տեսակցություններն էլ սահմանափակված է, միայն պաշտպաններն են կարողանում տղայի մոտ մտնեն, դուրս գան։ Բայց Լուսինեի գնահատմամբ երեխու վիճակը էլի լավ չէր եղել, ասում է, սարսափելի գլխացավեր ու գլխապտույտ ուներ, որը դեպ երեկվանից է սկսել։ Այդ գլխապտույտը երեկվանից էր սկսել։ Լուսինեն ասում է, ուզեցա գոնե մի պուճուր բան կերակրեմ, բանը չկարողացավ։ Ես գնահատական բժշկական մասնագիտական գնահատականներ ուղղակի չեմ ուզում տամ, քանի դեռ չեմ ստացել բժիշկների համապատասխան եզրակացությունը։ Իմ գնահատմամբ, որպես մարդ, ուղղակի որ հեռու է բժշկությունից, լավ չէր։ Դա իմ գնահատականն է։ Հիմա կարող է իրանք այլ հետազոտություններ, բազմաթիվ հետազոտություններ են արել, գտել են, որ այս վիճակով պալատում էլ կարող են շարունակել, չեմ կարող ասել։ Դրա համար սենց ինչ որ ավելի խորացված բաներ չասեմ էլի։